ռազմարդյունաբերություն։ Վերջին տարիներին դինամիկ աճող այս ոլորտի տեսակարար կշիռը զինված ուժերի համար սպառազինության ապահովման գործում աստիճանաբար ավելանում է։ Պետությունը կարևոր առաքելություն ունի ապահովել այնպիսի միջավայր ու պայմաններ, որ տեղական ռազմարդյունաբերական ընկերությունները հնարավորինս հեշտությամբ գործունեություն ծավալեն, քիչ բախվեն բյուրոկրատական բարդությունների։ Առաջնորդվում ենք այն պարս ճշմարտությամբ, որ այն ինչ հնարավոր է արտադրել Հայաստանի Հանրապետության ներսում, հաշվի առնելով մեր գիտական ներուժը և արտադրական կամ արդյունաբերական կարողությունները, ապա պետք չէ փնտրել դրսում։ Իսկ ի վիճակի է Հայաստանի գիտական հանրույթը զինված ուժերի համար լուծել տեխնոլոգիական բարդ խնդիրներ։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարը վստահ է, այո, պնդում է միֆը, թե հայաստանյան գիտական ներուժը չի կարող որակյալ և մրցունակ արտադրանք ստեղծել ու մատակարարել պաշտպանական գերատեսչությանը, մի քանի տարի է կոտրված է, իսկ ապացույցը պաշտոնական վիճակագրությունն է։ Այս պահի դրությամբ Պաշտպանության նախարարության և ռազմարդյունաբերական համալիրի 27 ընկերությունների միջև գոյություն ունեն կնքված պայմանագրեր 170 միլիարդ ՀՀ դրամի հասնող, կանխատեսվում է մինչև տարեվերջ այն հասցնել 190 միլիարդի, արդեն 29 ընկերությունների հետ։ Գործող արտադրությունները և կիրառվող տեխնոլոգիաները պետք է պահպանել մատակարարումների ընթացքը չխաթարելու համար, բայց զուգահեռ անհրաժեշտ է աշխատել նոր ներդրումներ ներգրավելու, նոր գործիքակազմով ու օրենսդրական փոփոխություններով ոլորտը նոր հարթություն բարձրացնելու ուղղությամբ։ Սա կառավարության առաջնահերթություններից է։ Հիմնական կնքված պայմանագրերը վերաբերում են այնպիսի ոլորտների, ինչպիսիք է կապի միջոցները, զորքերի կառավարման համակարգերը, ռեփ համակարգերը, անօթաչու թռչող սարքերը, մոդեռնիզացիան ռազմատեխնիկայի։ Բնականաբար Հայաստանը չի կարող ամեն ինչ արտադրել, բայց որոշ սեգմենտներում ինձ թվում է, որ ինքը կարող է բավարարել իր ներքին շուկան։ Մխիթար Հայրապետյանի խոսքով նախարարությունն այժմ աշխատում է հստակ սկզբունքներով, հասկանալ բանակի իրական կարիքները, ստեղծել անհրաժեշտ էկոհամակարգ պահանջվող սպառազինությունը մատակարարելու համար։ Գաղտնիք չէ, որ մեծ բավականին ինվեստիցիաներ գնացին անօթաչու սարքերի, թռչող սարքերի հենց արտադրելու ոլորտը, հարցը դե որակի հետ էլ կապված լինում է, բայց օրինակի համար հրետանու համար տեսել ենք նույն էլի շեշտեմ դնում, որ արմ հայտեկում 122 մմ, 82 մմ արտադրում են Հայաստանում ու դա էլ քիչ բան չի, պարզա որ դա պետք է անդլայնել, պետք է հիմա 155 մմ հրետանու հենց զինամթերքի մասին մտածել արտադրելու, քանի որ գնումներ դրա հետ կապված կան հենց զենքի։ Նախարար Հայրապետյանը բացատրում է, պետությունը մի քանի տարբերակով է ներդրում անում։ Առաջինը օրենսդրական ու ենթաօրենսդրական փոփոխությունների ու բարեփոխումների միջոցով գործունեության համար հարմար միջավայր ստեղծելն է, որը ռազմարդյունաբերությունը կդարձնի գրավիչ ոլորտում կավելանան ներդրումները։ Երկրորդ ուղղությունը դրանք գիտահետազոտական և փորձակոնստրուկտորական աշխատանքներն են, նույն ինքը առնդիկ ասված է, այսինքն նոր տեխնոլոգիա մշակելու համար մենք խրախուսում ենք գիտական և ինժիներական համայնքին, մեր գործընկերներին գեներացնել նոր գաղափարներ, և մենք ֆինանսավորում ենք, որպեսզի դրա տակ լինեն համապատասխան հետազոտական աշխատանքներ, այսինքն ըստ էության տեսական, ուրեմն հետազոտության կտորն է, որից հետո արդեն մենք կարող ենք ֆինանսավորել, նաև ունենք համապատասխան ծրագրեր հենց ԳՀՓԿ աշխատանքների շրջանակներում, արդեն փորձակոնստրուկտորական աշխատանքների, այն է նախատիպերի, ուրեմն փորձանմուշների ստացման աշխատանքների ֆինանսավորումն ենք մենք նաև իրականացնում։ Եթե թվերով ներկացնենք, ապա 2018 թվականի գիտահետազոտական և փորձակոնստրուկտորական աշխատանքների բյուջեն 2.4 միլիարդ դրամ էր, 6 տարում այն գրեթե կրկնապատկվել է 4.1 միլիարդ դրամ։ Առանձին բյուջե էլ 1.5 միլիարդ դրամ հատկացված է փորձանմուշների ապահովման համար։ Այս շղթան ավարտվում է նրանով, որ երբ պետական փորձարկումները, ընկերությունները տարբեր զինատեսակներով անցնում են, արդեն իսկ մենք այն ուղղում ենք սերիական արտադրության։
Ռազմարդյունաբերությունը զարգացնելու համար պետք են կրթված մասնագետներ կամ ոլորտներ, որտեղ հիմա մասնագետների պակաս կա, արձանագրում է Երևանի ԿԱՊ-ի միջոցների գիտահետազոտական ինստիտուտի տնօրենը։ Եթե առաջ մենք Հայաստանը թնդում էր լազերային տեխնիկայով, հիմա մատերի դուրա կարաս հաշվես այն մարդկանց, որոնք կարող են լազերային 4 խաղուններ սարքել։ Պետությունը պետք է ռազմարդյունաբերության ասպարեզում աշխատողներին առնվազն գուրգուրի, առնվազն իրենց համար ստեղծի պայմաններ, որ նրանք հեշտությամբ աշխատեն։ Լավ երիտասարդություն ունենք, ձգտող երիտասարդություն ունենք, չվախեցող, բայց այդ չվախեցող երիտասարդությունը մինչև հասնի իր մակարդակի, որ տալիս է ռազմական արտադրություն, շատ բան է պետք, որ իրանք իմանան, փորձ ձեռբերեն եւ այլն։ Ոլորտի պատասխանատուն վստահեցնում է, 2024 թվականի հաստատված բյուջեով մարդկային կապիտալի զարգացման ծրագրերի հիմքում դրվել է մասնագետների կրթության և վերապատրաստման առանձին ծրագիր։ Այո, մեզ համար շատ կարևոր է արտադրության կամ արդյունաբերության զարգացմանը զուգահեռ ապահովել համապատասխան մասնագետների մուտքը աշխատաշուկա։ Երևանի ԿԱՊ-ի միջոցների գիտահետազոտական ինստիտուտը օդային տրանսպորտի կառավարման համակարգեր է արտադրում, որն օգտագործվում է թե քաղաքացիական, թե ռազմական նպատակով։ Ռուս-ուկրաինական հակամարտությունից հետո Հայաստանը լուրջ լոգիստիկ խնդիրների առաջ է կանգնած, արձանագրում են մասնագետներն ու փորձագետները։ Մի բան, որ առնում ես, եթե առաջ մենք բերում էինք մեկ շաբաթվա մեջ, հիմա տևում է 4 ամիս, 5 ամիս։ Այդ պայմաններում ուս կարաս զարգանաս։ Լոգիստիկ սարսափելի մեծ խնդիրներ կան, որի տակից դուրս գալու համար, ես չգիտեմ, գտնում ենք ձևեր եւ այլն, բայց այդ ձևերի գտնելը շատ թանկ է նստում։ Իսկ դա ոչ մեկը չի ուզում հաշվի առնել։ Այս ուղղությամբ պետական մակարդակով աշխատանք տարվում է։ Ռազմական փորձագետի կարծիքով խնդիրը ոչ միայն սեփական երկրում արտադրության համար պահանջվող սարքավորումների ձեռքբերումն ու տեղափոխումը Հայաստան, այլև զենքի ներմուծումը։ Հայաստանի աշխարհաքաղաքական դիրքը թույլ է տալիս այս հարցով քննարկում ծավալել 4 հարևաններից ընդամենը 2-ի հետ։ Ես մենակ մի բան կարամ ասեմ, որ ՄԱԿ-ի էմբարգոյի տակ գտնվող երկրները կարում են զենք գնեն եւ բերել, եթե դա գնի տարբերություն է սովորաբար սարքում, ստեղծում, հա, բայց ասել, որ ինչ-որ իրավիճակ կարա լինի, որ լրիվ անհնարին լինի, ճիշտն ասած դա ոնց որ մի քիչ այդքան էլ ճիշտ չի, էլի, եթե հյուսիսային կորեական հրթիռների մեջ պարզվում է, որ 70% ամերիկական էլեկտրոնիկա է մեջ, է, ուրեմն ձևը կա էլի այդ հարցերը շրջանցելու։ Դա դժվար է, դա ինչ-որ առանձին, ինչ-որ առանձնահատկություններ է պահանջում, բայց լուծվող հարց է։ Այսօր տեղական ռազմարդյունաբերության ոլորտում կան ընկերություններ, որոնք հասել են արդեն միջազգային մակարդակի, չի բացառվում, որ առաջիկայում նրանց արտադրանքը պահանջված լինի նաև այլ երկրներում, արձանագրում են մասնագետները։ Սակայն այստեղ ևս մեծ է լոգիստիկ խնդիրների բախվելու վտանգը։ Պարզվում է, որ 2021-ին Հայաստանի համար բարդություններ են առաջացել Աբու Դաբիի միջազգային ցուցահանդեսին սեփական երկրի արտադրանքների մակետները ներկայացնելու հարցում։ Այս մասին 2 շաբաթ առաջ ազգային ժողովի փոխխոսնակը հայտարարեց, անդրադառնալով այն մեղադրանքին, թե Հայաստանը դատարկ տաղավարով է ներկայացել միջազգային էքսպոյի։ Մենք ամեն ինչ կազմակերպում ենք, հավուր պատշաճի կարող եք գրավոր ուզել եւ նախարարությունից ստանալ բոլոր փաստաթղթերը, թե ինչ հրամաններ են ստորագրվել, ինչ գործընթաց է կազմակերպվել, որպեսզի չափերով մեծ էքսպոնատները, երկնում եմ, չափերով մեծ, որովհետեւ փոքրերը գնացել են, ընդհանրապես չէ, որ տենց վերնագրային, ասում եք, բուկլետներով են գնացել, բուկլետներով չեն գնացել, էքսպոնատներով են գնացել, չափերով մեծերը, որոնք ինքնաթիռով տեղափոխման կարիք ունեն, պարզ է, որ դելեգատները չէին կարող ձերքի կամ բանով բագաժով տանել, դրա համար ուղարկել էին, բայց ի՞նչ է ստացվում։ Քանի որ չափերով մեծ էին եւ տրանզիտ ինքնաթիռ պետք է օգտագործել, որովհետեւ ուղիղ չվերթի ինքնաթիռը չափերը փոքր էին, Երևանից արաբական Միացյալ Էմիրություններ մեկնող, ընտրվում է մի ճանապարհ, որտեղով մեծ ինքնաթիռ է գնում, եւ ընտրվում է Մոսկվայով թռնող ինքնաթիռը։ Մոսկվայում, սակայն, այս բերը ինքնաթիռից իջեցվել է պակաս փաստաթղթերի պատրվակով, որոնք շատ արագ հայկական կողմն ուղարկել է, պատմում է Հակոբ Արշակյանը։ Ռուսական կողմը վստահեցրել է, որ հաջորդ ինքնաթիռով կուղարկվի բերը, սակայն այդպես էլ հայկական զինատեսակների մակետները տեղ չեն հասել։ Ես հիշում եմ, որ մինիստրության ներկայացուցիչները
ինչքան նամակ ասեց այդ մի քանի օրվա մեջ գրեցին, ասին եսա գալիս, այսա գալիս, այսա գալիս, ոչ մի բան չեկավ, հələ մի տարի էլ մնաց, եթե ոչ ավելի շատ, այս երրորդ երկրները։ Իմի հարց, հա, ընտրությունից առաջ, եղածը մի բան չէր, մեջի դեպ ոչ մի զենք չի եղել, պայթող, ինչ-որ բան, ծակող, կտրող, ոչ մի բան չի եղել, եղել են էքսպոնատներ, իսկ են պատարժը պես պիլոտնիկի մակետ է, ասենք առանց իրա ռազմական մասի, օպտիկական սարք, եւ այդպես շարունակ, որը պիտի ցույց տան ուղղակի ընդամենը, ասենք այդ նույն բանը կարելի է ցույց տալ իդեպ բրոշուրով, բայց մենք որոշել ենք, որ գեղեցիկ տաղավար ունենանք, սիրուն ցույց տանք։ Վերադառնալով տեղական ռազմարդյունաբերությանը, կարևոր է արձանագրել, որ նոր ժամանակների բանակները եւ նոր ժամանակների պատերազմներն ունեն խաղի այլ կանոններ, հիմնված տեխնոլոգիաների, ավտոմատացման եւ մարդկային գործոնի նվազեցման վրա արձանագրում են ոլորտային գերատեսչությունում։ Ռազմական արդյունաբերության հիմնական խաղացողները սրա մասին տեղյակ են, իսկ պետությունն աջակցում է այս քաղաքականությանն ու խրախուսում այն։ Մուշեղի Սախանյան, Սեյրան Անտոնյան, Դավիթ Մաչկալյան, Հովհաննես Քյոսեյան եւ Ռուբեն Մնացականյան, Կիրակ Նորյալ ուրեր։